Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը չի բացառում, որ գազի սակագնի բարձրացման հայտ կլինի։ Այժմ ընթանում են բանակցություններ։ 2019 թվականի հունվարից գազի սակագինը սահմանին թանկացել է։ Սահմանի թանկացում են այդ $165, 20 թվականի համար պահպանվելու է նույն մեծությամբ։ Դա արդեն վերջնական պայմանավորված է։ Սակագնի վերանայման հայտը հնարավոր է ներկայացվի ապրիլից հետո, $15 գազի գինը բարձրացել է սահմանի վրա, եւ այդ գումարի փոխհատուցումը Գազպրոմն այլևս ի վիճակի չի անել։ Այսինքն գործող սակագնից մոտ $30 ավելի շատ է ծախսվելու։ Գործող սակագները այդքանով չեն բավարարում, բայց դա չի նշանակում, որ հենց $30-ով ունենալու ենք սակագնի բարձրացում, որտեղ այս տարվա ընթացքում, որ բանակցում ենք, բանակցվում է ինչպես օպտիմալացման խնդիրներ ընկերության, ինչպես ծախսերի հնարավոր կրճատման խնդիրները։ Բանակցային գործընթացում քննարկվում է մինչև 2030 թվականը մոտ 500 միլիոն ներդրումային ծրագիրը։ Նախատեսվում է խնդրահարույց գազատեղափոխման համակարգերի փոխարինում, գազապահեստարանների կառուցում։ Եթե ընկերությունը հանդես գա հայտով, ենթադրվում է, որ ամենայն դեպս այսօրվա բանակցությունները գնում են այդ ուղղությամբ, որ ունենալու ենք որոշակի երկարաժամկետ, շուրջ 10 տարվա գնագոյացման մեխանիզմներ ենք փորձում ամրագրել։ Գազի գնի ցանկացած փոփոխություն իր անդրադարձը կունենա էներգետիկ համակարգի վրա, տեղեկացնում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարարը։ Էլեկտրաէներգիայի արտադրության 30-ից 35% արտադրվում է ջերմաէլեկտրակայաններում, որոնք աշխատում են գազով։ Միգուցե փոքր գազի գնի բարձրացումը կոմպենսացվի ավելի շատ էլեկտրաէներգիայի արտահանմամբ, լրացուցիչ եկամուտներով եւ այլ ձևով, եւ վերջնական սպառողի վրա դա մեծ անդրադարձ չունենա։ Գազի գինը վերջնական սպառողների համար եւ արդյունաբերական եւ բնակիչ բաժանորդների համար Հայաստանում բավական թանկ է, արձանագրում է Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահը։ Թանկ է տարածաշրջանի համեմատ, տարածաշրջանի մյուս երկրների համեմատ թանկ է, Եվրասիական տնտեսական միության անդամ բոլոր պետությունների համեմատ, եւ բավականին բարձր ցուցանիշ է նաեւ զբաղեցնում ԱՊՀ տարածքում։ Գազի գնի սակագնի բարձրացման հայտ ներկայացնելու դեպքում առավելագույնը 80 աշխատանքային օր է սահմանվում այն քննարկելու համար, որից հետո միայն կարելի է խոսել գազի սակագնի բարձրացման կամ չբարձրացման մասին։ Հասմիկ Օհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։